Minsk-ի խմբի համանախագահները առայժմ չեն պատասխանել Ադրբեջանի հետ խաղաղ համաձայնագրի կնքման շուրջ բանակցություններում միջնորդ հանդիսանալու մասին Հայաստանի արտգործնախարարության խնդրանքին։ Ադրբեջանի իշխանությունները ևս չեն շտապում արձագանքել Հայաստանի նախաձեռնությանը, այնուամենայնիվ Բաքվում հնչող որոշ մեկնաբանություններ թույլ տալիս են որոշակի պատկերացումներ կազմել այն մասին, թե ինչպես են վերաբերվում Երևանի առաջարկին Ալիևի վարչակազմում։ Թեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, առհասարակ պետք է ինչ-որ ակնկալիք սպասել Ադրբեջանից։ Առայժմ Ադրբեջանի վարչակազմը որևէ կերպ չի մեկնաբանում Հայաստանի առաջարկը, անգամ ձև են անում, որ չեն էլ նկատել, որ այդպիսի առաջարկ է եղել։ Իրականում պարտավորել չեն մեկնաբանել, քանի որ Հայաստանի առաջարկը ուղղված է ոչ թե իրենց, այլ Մինսկի խմբի համանախագահներին, եւ քանի դեռ Մինսկի խմբի համանախագահները իրենք չեն դիմել Ադրբեջանի իշխանություններին, կարծում եմ իրենք շարունակեն պահպանել լռությունը։ Բայց որոշ հանգամանքներ թույլ են տալիս նկատել, որ Բաքվում այդքան էլ ուրախ չեն, որ Հայաստանը փորձում է ներգրավել այս գործընթացին Մինսկի խմբի համանախագահներին, եւ պատճառը իրականում շատ հասկանալի է։ Բանն այն է, որ Մինսկի խումբը 1995 թվականին ստացված մանդատով իրավասու չէ զբաղվել հայ-ադրբեջանական, այսպես հիպոթետիկ ինչ-որ ընդհանուր այս խաղաղության հաստատմամբ, հա, այլ կոնկրետ մանդատ է ստացել Ղարաբաղյան խնդրի կարգավորման հարցով զբաղվելու։ Եվ բնական է, որ եթե Մինսկի խմբի համանախագահները մասնակցեն այդպիսի բանակցային գործընթացի, ուղիղ կամ անուղակի կերպով բանակցային սեղանին է հայտնվելու նաև Ղարաբաղյան խնդրի կարգավորման հարցը, իսկ ավելի կոնկրետ ասած նաև Արցախի կարգավիճակի հարցը։ Հենց դա է պատճառը, որ Ադրբեջանում այդպես գոհ չեն, որ հնարավոր է Մինսկի խմբի համանախագահները վերադառնան բանակցությունների սեղան։ Բացի այդ, հիշեցնեմ, որ անձամբ Իլհամ Ալիևը պարզապես վիրավորել է Մինսկի խմբի համանախագահներին, անգամ անձնական վիրավորանք հնչեցնելով նրանց հասցեին, առաջարկելով, որ նրանք թոշակի գնան, որ նրանց կարիք այլևս ոչ մեկ չի զգում, դա ևս հաշվի առնելով նրան բարդ կլինի բանակցությունների սեղան նստել այդ մարդկանց հետ, թեև նրանցից մի քանիսը արդեն փոխվել են։ Ինչևէ, Ադրբեջանի փորձագիտական հանրության հայտնի ներկայացիչները նույնպես ասում են, որ Մինսկի խմբի համանախագահների վերադարձը բանակցությունների սեղան որևէ կերպ չի կարող բխել Ադրբեջանի ազգային շահերից, մասնավորապես Ադրբեջանի նախկին արտգործնախարար Թոֆիկ Զուլֆուգարովը հայտարարել է, որ Հայաստանը դիմելով Մինսկի խմբի համանախագահներին ըստ էությամբ մերժում է Ադրբեջանի արտգործնախարարության առաջարկը այդ 5 բազային սկզբունքների վերաբերյալ։ Զուլֆուգարովը հայտարարել է, որ նա վստահ է, որ Իլհամ Ալիևը կմերժի Մինսկի խմբի համանախագահներին, եթե նրանք դիմեն իրեն նման առաջարկով, այսինքն իրենց միջնորդությամբ Հայաստանի հետ բանակցություններ նստելու առաջարկով։ Իշխանամետ ադրբեջանական մամուլը նույն դիրքորոշումն է հայտնում, սակայն ոչ պաշտոնական։ Օրինակ, նախագահի աշխատակազմին շատ մոտ գտնվող մեդիա ԱԶ Պարբերականը գրում է, որ եթե բանակցությունների սեղանին ներկա լինեն Մինսկի խմբի համանախագահները, դա կնշանակի, որ քննարկվելու է նաև Արցախի կարգավիճակի հարցը, ինչը Բաքվի համար անընդունելի է։ Եվ Պարբերականը իր խմբագրական հոդվածում գրում է, որ Հայաստանը դիմելով Մինսկի խմբի համանախագահներին նպատակ ունի պարզապես վերակենդանացնել Ղարաբաղի կարգավիճակի հարցը, այլ ոչ թե ցանկություն ունի խաղաղ համաձայնագիր կնքել Ադրբեջանի հետ։ Ինչևէ, այս գնահատականները փոքրինչ զարմանալի են, հաշվի առնելով այն, որ ընդամենը մի քանի օր առաջ Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը բառացիորեն հետևյալները ասել, մեջբերում եմ, Բաքուն միշտ պատրաստ է ցանկացած ձևաչափով եւ ցանկացած շրջանակներում Հայաստանի հետ բանակցությունների։ Արդյոմ, կարող ենք ասել, որ Բաքվի փոխարեն Անկարան է փորձում գնահատական տալ Երևանի նախաձեռնությանը։ Համենայն դեպս, ի տարբերություն Բաքվի, Անկարայից որոշ մեկնաբանություններ հնչել են։ Լրագրողները դիմել են Թուրքիայի նախագահի աշխատակազմին խնդրելով մեկնաբանել Հայաստանի այդ առաջարկը եւ ստացել են հետեւյալ պատասխանը։ Ադրբեջանի հետ հարաբերություններ բարելավելու համար Հայաստանը պարտավոր է ընդունել Ադրբեջանի ներկայ առաջարկած բազային սկզբունքները։ Նաև հիշեցնեմ, որ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն
իր անձնական կարծիքն է հայտնել, որ հայ-ադրբեջանական բանակցություններում երրորդ կողմի ներկայությունը որևէ օգուտ չի տա եւ ասել է, որ ճիշտ կլինի, որ այդ բանակցությունները տեղի ունենան առանց միջնորդների։ Այսինքն Թուրքիան նույնպես մերժում է Մինսկի խմբի համանախագահներին ներգրավելու այդ գաղափարը։ Բայց բացի այդ հայտնի է, որ Թուրքիան առաջարկում էր Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներին հանդիպել Անտալիայում դիվանագիտական այդ ֆորումի շրջանակներում, այդ տեղեկությունը հաստատել է Ադրբեջանի նախարարի նախագահի օգնական Հիքմետ Աջիևը, եւ կարող ենք ենթադրել, որ Երևանն է մերժել։ Եվ քանի որ դիմումը Մինսկի խմբին է ուղված, ինչ սпасել Մինսկի խմբից։ Իրականում այսպես արագ պատասխան սпасել կարծում եմ չարժի, հաշվի առնելով Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի մի կողմից եւ Ռուսաստանի մյուս կողմից հարաբերությունները կապված Ուկրաինայի հետ եւ լուրջ գործընթաց է կարծում եմ նախնական ենթադրելու, բայց մյուս կողմից չի բացառվում, որ եւ Արևմուտքը եւ Ռուսաստանը կփորձեն օգտագործել այս պատմական շանսը կրկին գոնե ինչ որ հարցում համագործակցելու, եւ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատը այն բացառիկ հարթակներից է, ուր հնարավոր է իրական համագործակցությունը Մոսկվայի, Փարիզի եւ Վաշինգտոնի միջեւ։ Առայժմ 3 համանախագահներից արձագանքել է միայն Ֆրանսիան, Երևանում Ֆրանսիայի դեսպանը 3 հայտարարել է, որ Փարիզը պատրաստ է արձագանքել Հայաստանի կոչին եւ աջակցել հայ-ադրբեջանական բանակցությունների կայացմանը։ Կարծում եմ այդ հարցը այսօր ավելի լուրջ քննարկման առիթը դառնա Հայաստանի արտգործնախարարի եւ իր ֆրանսիացի գործընկերոջ միջև, հայտնի է, որ Արադ Միրզոյանը Փարիզ է մեկնել ֆրանկաֆոնիայի այդ կոնֆերանսին մասնակցելու, եւ տպավորություն կա, որ Եվրամիությունը համերաշխ է այս հարցում Ֆրանսիայի հետ, քանի որ Եվրամիության ներկայացուցիչը հարավային Կովկասում Տայվո Կլարը 3 վարչապետ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ հայտարել է, որ Եվրամիությունը կողմ է Հայաստան Արցախի խնդրի համապարփակ կարգավորմանը Մինսկի խմբի ձևաչափով։ Շնորհակալություն Արտյոմ։